Ստեղը Մացետա մասին լինելու սալոն, սերվիսը հետևի մասին լինելու։ Սամաննու Սուրենը, Peugeot, Renault եւ Citroën-ը երկու ամսից Հայաստան կժամանեն։ Դավիթաշեն համայնքում ավելի քան 1500 քառակուսի մետր տարածքի վրա իրանական, իրանա-ֆրանսիական արտադրության մեքենաների, դրանց սարքավորումների վաճառքի նաեւ ավտոտեղ սպասարկման երկհարկանի կենտրոն է կառուցվում։ Ավելի քան 400 դար Հայաստանում աշխատող իրանցի գործարար Ռեզա Նաֆեզին ընդլայնում է ներդրումները։ 500.000 դոլարից դա մոտավորապես 800.000 դոլարից ներդրում կատարում ենք ստեղ։ Տարեկան 1 միլիոն ավտոմեքենա արտադրող աշխարհում մեծությամբ 6-րդ Իրան խոտրո ավտոարտադրողը համագործակցում է նաև ֆրանսիական ավտոմոբիլային հսկաների Peugeot-ի, Citroën-ի, Renault-ի հետ։ Ավտոմեքենաներ արտադրող ընկերությունը Իրանից Հայաստանը բերելու նաև մասնագետների։ Հայ երիտասարդներն էլ Իրան խոտրոյում մի քանի ամիս կկատարելագործեն ավտոտեղ սպասարկման նորոգման հմտությունները։ Մենք հիմա ճահիլները հավաքում ենք ստե քանի հոգին ուղարկեն Փարսկաստան մի ամիս, երկու ամիս հետո այնտեղ աշխատենք զավոդում, սովորեն մեր ավտոներեն հարցերը, եթե ինչ կարող է հարցեր ռեմոնտի մասին, մասնակցի, պատրաստենք բերենք ստեղ։ Ռեզա Նաֆեզին ցույց է տալիս, թե ինչ տեսք է ունենալու մեքենաների վաճառքի կենտրոնը։ Աշխարհում հետո մենակ Բարսկաստանում, Իտալիայում կա Զավասկոյ գազով ավտոարտադրումը։ Բերենք ստեղ Հայաստանում, Հայաստանում մաճելի կինո ծախենք ժողովրդին, ժողովուրդ կարան համ որակում, համ էժան ավտո ունենան։ Ռեզան մոտ երկու շաբաթ առաջ է հանդիպել գյուղնախարության ջրային տնտեսության պետական կոմիտեի ներկայացուցիչների հետ։ Ռեզայի առաջարկն ընդունվել է իրանական միհրապը կգա Հայաստան, ում 200 մմ-ից մինչև 3 մետրի հասնող ջրի ծորակների փականների արտադրություն կհիմնի։ Պատրաստի շենք կա, փեչերը կա, ինդուկցիոնի փեչերն կա։ Հինարավորությունը մոսան 30-40% կա, մենք 60% տեխնոլոգիայի այնտեղ բերելու ենք, աշխատողները, ինժիներներին բերելու են, ֆորմաներին պետք է բերենք ստեղ։ Միհրապի արտադրանքն իրացվում է եվրոպական 15 երկրներում, ընկերությունը ներկայացուցչություն ունի նաև Գերմանիայում։ Ռեզայի ցանկությունն է Հայաստանի միջոցով մտնել նաև ԵԱՏՄ շուկա։ Առաջի մոտավորապես 15-20-30 հոգի աշխատի, ի կարողա հետո կայեմ շուկա, մենք կարանք գրավենք Ռուսաստանի շուկային, կետա Կազախստանի, Բելարուսի շուկայում մենք կարանք ապրանք ուղարկեն, կարող է մի 100 հոգի աղում մեծ։ Արտադրության համար Ռեզային տարածք են տրամադրել Չարենցավանում, կառավարությունն էլ խոստացել է աջակցել։ Գլուխը դամ բանին պետք է դեպի Ղեբլե լինի։ Այո, Հանուն Աստծո անունով մորթում են։ Բեսմելլահը Ռահմոնը Ռահին, հայացքը Ղեբլեին ու Հանուն Աստծո անունի։ Հոգևորականի այս խոսքերով ոսկե կացինում կատարվում է գարան մորթը։ Գրումը 650-ը իմ ներկայությամբ մորթվերա եւ իսլամական օրենքներով հալալա ուտելա։ Իրանայի գործարար Արմոնդը լավ գիտի, արաբական երկրներում գարան մսի պահանջարկը մեծ է։ 3 միլիոն դոլարի ներդրում կատարեց մոտ 100 աշխատատեղով սպանդանոցի մեծ մասիս քաղաքում։ Ավելի շատ իմ փափագն այլ է, որ Հայաստանում մի հատ կարգին բիզնես ունենանք, տարբեր երկրներում գործեր եմ արել, բայց հիմա ամենաշատ իմ փափագը այդ է այլ է, որ մասիսի փեշերի տակ մի հատ կարգին գործ անենք։ Արմոնդի գործերը ամռան վերջին եւ աշնան սկզբին են լավ լինում։ Գարան պահանջարկը մեծ է։ Մորթի ծավալները աշխատում են կրկնապատկել 700-ը հասցնելով 1200-ի։ Առաջկա 6 ամիսներին եւս 2 միլիոն դոլարի ներդրում կանեն։ Մորթի սպանդանոց կհիմնեն, աշխատատեղերն էլ կքառապատկեն։ Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։